տեղակ եք, որ ինչպես ընդունված է սովորաբար, դատարանը միայն եզրափակիչ մասն է, այդ առումին կերպարում է նաև արձակում դատական խորհուրդը, օրենքով ժարկետ կա, հնգորյա ժարկետ, որպիսի աշխատանքային 5 օր է, որպիսի ամբողջ տեքստը հրապարակվի, և այն ավարտվում է 2-7 օրը, ու մտածում ենք, ասում ենք, լավ, ուզում մի օր էլ ուշացնենք։ Բայց այս պահի դրությամբ 5 րոպե առաջ ստուգեցինք, դեռ կայքում տեղադրված չի, բնականաբար մենք չենք ստացել հոստով, և այդ առումով ցավոք սրտի մամուլի ասուլիսին մենք չենք կարող մեր գնահատականները տալ այն որոշմանը, որի հետ կապված դուք տեղակեք մեր անհամաձայնությունը։ Իհարկե դա էապես չի ազդում մեր օրակարգի վրա, որովհետև մեր նկատառումները ոչ բոլորն են, այսպես ասենք, և հիմնական մասը այդպես չի, ոչ բոլորն են կապված այն հաստատների հետ, որոնք մենք կարող ենք գտնել կամ չգտնել բարձրագույն դատական խորհրդի որոշման մեջ։ Դեպ ասեմ, որ արդեն սա դառնում է համակարգային բնույթ ունեցող խնդիր, և ես ինքս, քանի որ հետևում եմ բարձրագույն դատական խորհրդի որոշումներին, մեկ այլ դատավորի Սուրեն Անտոնյանի վերաբերյալ գործով երկար ժամանակ նայում է և որոշումը չի տեսնում, առնվազն 10 օր, ընդ եթե ոչ ավելի երկար ուշացում ենք արձանագրել, այս ամենը հատկապես հետաքրքիր է այն ոնի ներքո, որ բարձրագույն դատական խորհուրդը դատավորներ ու ամենայն դեպս բավական խիստ է այն դեպքերում, երբ ուշացումներ են տեղի ունենում։ Իհարկե ուշացումները այստեղ շատ ավելի կարճ ժամկետով են, բայց չմոռանանք, որ 10 հոգի 2-3 որոշման վրա են աշխատում, այլ ոչ թե 1 հոգի 5000 որոշման վրա կամ 3000 կամ 4000 որոշման վրա է աշխատում։ Սա զուտ որպես ընթացիկ տեղեկատվություն։ Մեր խնդիրները, նորից ասենք, ուղղակիորեն չի որ պայմանավորված են Իգին Աշխարյանի որոշմամբ, սա ավելի շատ դրսևորում է, սիմպտոմ է այն պրոբլեմների, որոնք որ այսօր գնալով ավելի մեծ և գնալով ավելի ահագնացող դրսևորում են ստանում բարձրագույն դատական խորհրդի գործունեության մեջ, և առհասարակ դատական իշխանությանը վերաբերող հարցերում, և այդ պատճառով մեր օրակարգը մենք ձևակերպել ենք, ելցես ուղարկել ենք, որոնք կապված են առաջին դատական իշխանության անկախությանը վերաբերող գնալով ավելի խորացող խնդիրների հետ, և երկրորդ դատավորների խոսքի ազատությանը վերաբերող նոր սահմանափակումների հետ։ Սրանց մասին ենք մենք խոսելու, կարծում եմ մարդ, որը երկար տարիներ դատավորի գործառույթ է իրականացրել, որը հանրությանը հայտնի է որպես մարդ, որը անընդհատ փորձել է իր գործունեությամբ ընդարձակել դատական իշխանության անկախության հարցերը, փորձել է բարձրացնել դատական իշխանության հեղինակությունը, ինչպես հանրային արձագանքները ցույց տվեցին, նաև մեծ հեղինակություն է վայելում իրավաբանական հանրության տարբեր խմբերի մոտ։ Կարծում եմ Տիկին Աշխարյանը այն մարդն է, որը մեղմ ասած բոլոր բարոյական իրավունքները ունի բարձրաձայնելու այս խնդիրների մասին, հատկապես հիմա, երբ բարձրագույն դատական խորհուրդը որոշեց, որ խնդիրների բարձրաձայնումը արգելված է դատավորի կարգավիճակով, հիմա արդեն ոչ դատավորի կարգավիճակով է, և իմ գործընկերոջը ինձ ծանոթ է, գիտեք, որ մենք երկար տարիներ զբաղվում ենք իրավապաշտպան գործունեությամբ, և մեր առաջնահերթությունների մեջ են մտնում հենց դատական իշխանությանը վերաբերող հարցերը, որտեղ մեզ համար, թե մեր նախկին գործունեության մասով, թե ներկայիս գործունեության մասով, աքսիոմատիկ ճշմարտություն է, որ մենք չենք կարող խոսել իրավապաշտպանության մասին, եթե մեր դատական իշխանությունը չունի կորը նվազագույն որակական ցուցանիշներ, իսկ անկախության հետ կապված խնդիրները դրա մասին են խոսում, այսինքն դատավորների իրավունքների պաշտպանությունը, դա միայն դատավորների իրավունքների պաշտպանությունը չէ, այլ բոլոր քաղաքացիների իրավունքների պաշտպանությունը, որովհետև եթե դատավորները անկախ չեն և իրենց չեն զգում անկախ, ապա մենք չենք կարող խոսել այլ քաղաքացիների իրավունքների բավարար պաշտպանվածության մասին։